Pan Petrosyan, dacă n-ar n-a că ai sorva horror, tine ai scris anine tarinere, anca huțan, arăci nerti nici tve, ți nici zerg berium, neriev, bastogum nerin cum ne ai starinere în tatcu. N-a fost anca huțan, ureș nu l-au vrut în vochceaz ghis, am azgain tonă, vora darii în tatcu, era zelen, chef, peți halul tari, heton, noriț, verestin, ne va ce țin, meris ca anca huțan, dar merge o tinkna ceanașman, Amen mekes yur chanashman masnik nuner ev oti mesh paytum er da grete menk ankakhatsank 88 tvakani sharzhumits heto arten isk ankakh sovetakan miutyan yerkernerits ankakhatsank siro ev hamerashkhutyan gegetsik azgayin azatagrakan sharzhumov yerpor 3 million mart korum er ankakhutyun Ազատություն եւ ղեկավարման կարողություն պաշտպանություն երբ որ 20 թվականի 90 թվականի մենք իմացանք 20 թվականի դարերից հետո իմացանք որ վերստին նոր հանրապետության հիմնումով ինչպիսի հանրապետություն պիտի հիմնենք եւ որ կարող ուժերն են անցել Ղարաբաղյան շարժման ամբողջ էպոպեայով այդ 90 թվականին մեր դեմ արդեն դուրս բերեցին հանրաքվեից հետո դուրս եկան ի տարբերություն մյուս ազգերի եւ այլն դուրս եկան սովետական զորքերը ու մենք անկախության հրապարակում որ թատերական հրապարակն էր դեմ հանդիպան դուրս եկանք իջած դեսանտին դեսանտ որ չէր թողնում որ մենք ազգային զարթոնքը մեր ինքնապաշտպանությունով ճանաչված եւ շարժումով ուրեմն ուժեղացված միացումը Ղարաբաղ Հայաստան միացումը ուրեմն կարողանանք կայացնենք ի տարբերություն մյուս ազգերի մենք մեզ տվել էին մի բան որ Նախճեվան Ղարաբաղ եւ մյուս խնդիրները նույնպես պետք է լուծվեն այսինքն նրանց անկախությունը պիտի բերեր մեր միացման ընդհանուր համազգային ազատության այլապես կիսատ էր ստացվում Եվ այդ կիսատության մեջ մենք ինքներս մեր մասին կամ երբ որ այդ հորդաները ներխուժեցին տանկերով հրապարակ, երբ որ ուրեմն կանացի գլուխներ էին ջարդվում, այսպես ասած դուբինկաներով, երբ որ մենք չենք կարողանում հետ տալ ժողովրդին ու մանուկները դեռևս ճչացող իրենց բրունցքը վետարը բարձրացրած անցի կանում Վիկտորիա, այն ժամանակ հասկացանք, որ Երբ որ տանկերը մեր դեմ եղան, մենք հասկացանք, որ առանց զենքի չկա անկախություն, չի կարող դա լինել, եւ լծվեցինք բանակաշինության ինքնաբուխ կառուցված ինքնապաշտպանական ջոկատների թե Ղարաբաղում թեստը։ Հիմա ինչ ունենք այդ քանդարիած։ Հիմա ունենք համազգային մեծ արժեք անկախության համակարգ, որի վրա կառավարելը շատ դժվարին պատվաբեր եւ անպատվաբեր գործ է։ Պիտի դու իմանաս այդ համակարգը, որը ստեղծվել է, ուրեմն այդ 28 տարվա, 29 տարվա, 30 տարվա ջանքերով, եթե վերցնենք շարժումը 30 տարեկանը եւ բանակը 28 տարեկանը, բայց որ վերցնենք հատուկ գունդը, որից սկսվել է բանակը, այսօր 30 տարին է նրա լրանում, երբ որ առաջի երթումը տվեց։ Այսօր ունենք Բանակ իր բոլոր ստորաբաժանումներով հագեցած ժամանակակից ոչ թե տարածաշրջանին, այլ ավելևս ոչ թե ռուսական մոդելով, այլ եվրոպական մոդելով լեցուն բանակ, որը ստեղծել է մեր մայրերի համբերության, մեր ժողովրդի անապ ու խոշոր զգացմունքի միասնականության եւ բռուցքի շնորհիվ։ Իսկ ինչ ցույց տվեց այդ ձեր ասած բանակը, որքանով է պատրաստ լայնածավալ ինչ-որ գործողությունների ժամանակ։ Ուրեմն նախ որ բանակը ունի իր դոկտրինա, այսինքն այն հիմնադրույթները, որի շուրջ մենք կառուցում ենք բանակը։ Ռազմական անվտանգության ստրատեգիան, ռազմավարությունը, թե ինքը դիտելով մեր ողջ տարածքային ամբողջականությունը, որ երբևէ չենք ունեցել այդպիսի հնարավորություն, դեռ մեր ամբողջ տարածքային ամբողջականությունը ինքներս ճանաչել ենք,
բայց ստիպված ենք, որ այդ տարածքային ամբողջականության վրա ստեղծել բանակի ստրատեգիա։ Բանակը պետք է պատրաստվի ոչ թե այս կողմից, այն կողմից դիվերսիոն հարձակումներից կամ հրատար ընդհանուր, ոնց որ ապրիլյանը, ընդհանուր հարձակումներին դիմագրավելու, այլ ինքը պետք է միկվա մեր ունեցած ստրատեգիայով, նոր հայեցակարգով, որը դեռևս մշակման, նախագծման, նոր փուլումա, տարածքային ամբողջականությունը դիտում ենք, թե մենք ինչ ուժերով, կոնկրետ մենակ մի թշնամական համակարգչի, կան ալյանսներ, կան կոնսենսուսներ, կան ուրեմն համախմբումներ, եւ այդ համախմբումները երբեւե այսօրվա պատերազմը չի լինելու, ասենք եթե լինի, չի լինելու մեկ հոգու կամ երկու պետությունների միջև, այլ լինելու է ուրեմն տարբեր դաշինքների միջով, ինչպես գիտեք, մենք ունենք ՀԱՊ դաշինք, բայց մի ժամանակ ՆԱՏՕ-ի հետ խաղում ենք հանուն գործընկերությամբ։ Ձեր ասած դեպքերի զարգացումների։ Դե այդ հաշվարկը մենք անում ենք, թե ինչքանով պատրաստ ենք։ Եթե մենք հիմա ասենք, որ գիտեք ինչ, Տաուշում տեսակ մեր ուժը, դա սխալ կլինի։ Դեռ ուժը ցուցադրելու ժամանակը չի։ Մենք մեր զորավարժություններում կարողանում ենք հղկենք այն բոլոր հնարավոր մեթոդները, բայց պատերազմը արդեն անցել է բնական ռոբոտներին, այսինքն մենք բնական, ուրեմն էակներին, այսինքն խոսող էակները պիտի խոսեն զենքի հետ, այսինքն տիեզերական և բոլոր ուժերը ընդնում են ամբողջ համակարգի մեջ, դու չես կարող ասել, որ դու պատերազմես կոնկրետ այս դիրքից, այս սահմանի վրա։ Նախագահը միշտ ուժի լեզվով է խոսում, ասում է, որ բանակցությունը տապալված են, և հարցը ուժի լեզվով պետք է լուծել։ Միշտ էլ այդպես են ասել, բանակցությունները միշտ էլ տապալման ենթակա են, բայց երբևէ չկա մի ժամանակ, կամ կապիտուլացիայի պիտի ենթարկվես, կամ պիտի մղես պատերազմ, իսկ 21-րդ դարում բոլոր երկրները իրենց շահերը ունեն մեր տարածաշրջանում, թե Ամերիկան, թե Ֆրանսիան, թե Գերմանիան, և ինչպես ասենք 20-ական, 21 թվականին, ասենք տրված էր մեր մանդատը Անգլիան, ինչքան դժվար է հասկանալ, Անգլիան, երբ որ Ռուսաստանը հրաժարվել էր մեր մանդատից, հիմա մեր մանդատը մեր ձեռքում է, այսօր անկախությունը հենց դրա շուրջ է, պայքարը գնում է, թե մենք ինչպես պետք է մեր ստրատեգիան կառուցենք այդ ընդհանուր տիեզերական ամբողջ կոնտինգենտի մեջ։ Մենք դիտում ենք մենակ Հայաստանը մի հատ ամրոց, որը ընդամենը Ադրբեջանին կամ Թուրքիային կարողավաղը Վրաստանին, բան, մենակ շրջապատող երկներին, ոչ, մենք պիտի դիտարկենք նոր ստրատեգիայով ամբողջ աշխարհի մեջ մեր ունեցածը, ոչ թե զենքը, սպառանը, զինությունը, թիգունքը, մարդը, այլ ուժերի բազմապատման աղյուսակով, մեր զինվորը պիտի բազմապատման աղյուսակով, ինքը ունենա հանդերձանք, հագուստ, որի մեջ դրված է այն բոլորը, սկսած մտավոր կարողությունից, կապի միջոցից, վերջացած զինման միջոցները, որ անկախ իրանից պիտի աշխատեն դիմացի հակառակորդի, ոչ թե հարձակման դեպքում, այլ նախահարցակ լինեն կանխելով նրանց տարածքում հարձակման պատրաստությունը։ Այսինքն մենք պիտի չսպասենք ներթափանցմանը, այլ մենք պիտի ներթափանցենք և ճնշենք, ինչպես անում է Իսրայելը, ճնշենք ցանկացած դաշինքի, ցանկացած տեղում, պետք է խփի այն կետը ոչ միայն պատերազմում, այլ լրատվության միջոցներով, այսօրվա ունեցած սոցիալական ցանցերի գործունեության, այսօր ֆենոմենալ բանական մտքով, որը պետք է նույն տապանի պես պատկեր ունենա բացվի ցանկացած տեղ և կազմի մի նոր ընտանիք, մի նոր, այսպես ասած, ռուբեժ, այսինքն մի նոր գիծ, այսինքն մենք պետք է զինված լինենք հասկանալու, որ այսօրվա զինվորը սովորական զինվոր չի, նա այլևս պիտի վաղը հագնի այդ հանդերձանքը և այլևս նա մտնի աշխարհի բոլոր կոնտինգենտների հետ ընդհանուր բանակցությունների, ընդհանուր բոլոր տեղեկատվական միջոցներով և հնարավոր հակառակորդին տապալելու հնարավոր միջոցներով, դրա համար պետք է կրանի դրսի այսօրվա ուրեմն առաջընթացը, և ինքը կարողանա մի նոր սկզբունքով հանդես գա, և աննախադեպ, և անսպասելի, այսինքն մեր տակտիկան և ստրատեգիան հիմա կառուցումը միայն սրա վրա, մենք չենք ուզում հետ մնանք ոչ Ամերիկայից, ոչ Ռուսաստանից, եթե հիմա Ռուսաստանը հանդիմ, որ գիպեր
Aragucian zenka zekbele, kiper zenka, kiper strategia, asinken 20 ankam luisi aragucunis, uremen zaini aragucunis araga genum, tsankatsats, uremen obiect, uremen et obiect, patkerasek, dukhima vortalisek, 20 ankam, shut, aveli shut hasni, kan yesem khotsum, mer bolor kan khatesumnere.